մենք պետությունն էլ ենք կոթողացնում եւ սրբացնում, թվում է թե ինչ, իսկ ինչ վատ բան կա, ինչին եք դեմ։ Պրոբլեմն է նա, որ մենք երբ որ կոթողացնում եւ սրբացնում ենք, մենք մեզ զրկում ենք այն ավելի լավը դարձնելու հնարավորությունից։ Եվ մենք մեզ զրկում ենք այն ընկալումից, որ պետությունը ընդամենը գործիք է մարդկանց կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Կոթողացման եւ բանի սրբացման տրամաբանության մեջ պետությունը գործիք է, որը պետք է երկրպագել։ Ինքան քննելի է։ Տեսեք, մենք սրբացրինք մեր բանակը եւ ինչի հասանք։ Այսքան քննարկում խոսում ենք, ասում ենք, չգիտեմ, պատերազ, պարտություններ, եւ չեն կարել ամենակարևոր արձանագրումը։ Այսինքն շատ բաների մասին խոսել ենք, բայց ցանկացած քննարկում ի վերջո պետք է գա եզրակացության, որը լինի կարճ, կոնկրետ եւ հասկանալի, ըմբռնելի։ Այն ինչ որ մենք տեսել ենք 20 թվին դրանից հետո, դա մի բանի մեր բանակի սրբացման պատճառը, մեր բանակի կոթողացման պատճառը, որ հա չասեք, հանկարծ վատ բան չասեք, հանկարծ չքննադատեք։ Գինեք, բանակը այդ ուրիշ օրգանիզմ, հա իրան չի կարելի վատ բան ասել։ Բայց բոլորս միևնույն ժամանակ իմացել ենք, թե այդ կոթողի պատերից ներս ինչա տեղի ունեն։ Բոլորս ենք իմացել։ Սուտ են ասում, սուտ կասեն բոլոր այն մարդին, որ չէ, մենք չգիտենք, որ տենցա, չգիտենք, որովհետև բանակում այս ընթացքում 100 հազարավոր ընտանիքների անդամներ մտել են եւ դուրս են եկել իրանց հետ բերելով ինֆորմացիան, թե ինչա կատարվում ներսում։ Եվ մենք բոլորս ինձնից սկսած, մյուսներով վերջացրել, մենք տրվել ենք այդ բանին, որ հոբ սրբությունա, չկպնեք հանկարծ այդ սրբությանը։ Եվ մենք գնացել ենք այդ ճանապարով։ Կամ տեղ-տեղ ընդեղ որտեղ որ այլ վերաբերմունք լինելու փորձ աղել, այնպես բոլորով հարցակվել ենք, լրացրել ենք, ոչնչացրել ենք, պատառոտել ենք, գցել ենք օմա, ոչ մեկը մոտ չկա։ Եվ հիմա էլի տենց ինստիտուտներ կան։ Բայց մեր ընկալումն է նա, որ չպետք է, հա, իմիջիալը սփյուրքն էլ կարող է պարզվի այդպիսի մի հանկարծ բան չասեք։ Պետությունը, Հայաստանի Հանրապետությունն էլ։ Հասկանու՞մ եք, բանը սրբությունը կարևոր բան է, բայց ինքը ամենօրյա առարկայական աշխատանքին չի վերաբերվում։ Դա վերաբերվում է այն հոգևոր նստվածքին եւ հենքին, բազային, որը մեր մեջ կա։ Որովհետեւ մենք շենքը կարող ենք վերակառուցել տարբեր ձևերով, չէ՞, բայց հիմնականում հիմքերին սովորաբար չենք կպնում։ Կամ կպնում ենք այն դեպքում, երբ որ մասամբ ենք կպնում։ Հիմա այս շենքը քանի անգամ է վերափոխվել իր պատմության ընթացքում, բայց հիմքերին չենք կպել, եթե ամրացնելու անհրաժեշտություն չկա, եթե այդտեղ բան չի, որևէ այդտեղ թույլ չի եւ նստվածք չի տալիս, չի շեղվում։ Եվ այստեղ իմ կարծիքով շատ կարևոր բաժանում է պետք անել հիմքերի եւ վերնաշենքի, ֆասադի, տանիքի, ներսի հարդարման այդ միջև, եւ մենք այսօր այդ ենք փորձում անել։ Ընդ որում ես շատ կարևոր եմ համարձանագրել, որ այս բոլոր պրոցեսները սնվում են կյանքի ապրելու անհրաժեշտությունից և տրամաբանությունից, զարգացման տրամաբանությունից են։